Մենք տեսել ենք շաբաթներ առաջ ոնց է բերման ենթարկվում սպանության, ընդդիմադիր համայնքապետի սպանության մեջ կասկածվողը։ Տեսել եք այդ ակուրատնի սիրուն բերման ենթարկելու կադրերը ու տեսել եք Գյումրու համայնքապետը կոտրելու, համայնքապետարանի շենքի դռները կոտրելու կադրերը։ Երկրորդը անիվից են խոսում այստեղ, եկեք տեսնենք, տարբերակված մոտեցում կա թե չէ։ 25 միլիարդ դրամի մսխման գործով քանի կալանավորված կա։ Վահագն Ալեքսանյան, քանի կալանավորված կա։ Զրո։ Դուք մեղադրանք եք առաջադրել մարդուն ձեր իրավական համակարգը, երբ որ երկրից դուրս է եկել։ Այ էդ է տարբերակված մոտեցումը։ Ու ընդհանրապես այս կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում հələ մի հատ կասեք, մի ընդհատեք, հանգիստ նստեք։ Ոնց է այնպես ստացվում, ոնց է այնպես ստացվում, Ռուբեն Ռուբինյան, ընդդիմադիր համայնքապետ կա, որ ընտրվել է, չեք հետապնդել։ Ընդդիմադիր համայնքապետ կա, բանը, Գյումրու համայնքապետը կաշառակեր է, Վանաձորինը ընտրվելուց հետո պարզվեց հանցագործ է, Գորիսինը ինչ էր, Սիսիանինը ինչ էր, Կապանինը ինչ է, Բերդինը ինչ էր։ Դուք ուղղակի ժողովրդի քվեի հետ չեք հաշտվում։ Ուրիշ խնդիր չկա։